Այս իրան ծարածը գինեսի գրքում են գրելու։ Բաչ է մենք։ Լևոն ճան, առակացրու կենտրոնացի։ Չեմ ասկանում, ես ինչ ես անում, պարտվում ենք։ Նա վերեխ եք մի ինկչվեք։ Վերջ, ժամանակը սպարված է, պատրաստ են բոլորը։ Այո։ Լուսինե, կենտրոնացի քո հերթնա։ Սկսեցինք։ Պարոն, չաղթես, տուն չեմ թողնի։ Լռություն։ Բազորդներ պատրաստ եք։ Երեք, երկու, մեկ. Դու էլ ուզում ես ֆուտբոլիստ դառնաս, ես քեզ տուն չեմ թողնելու, Տարոն։ Տարոն, հանկարծ չտեղես, արագացու են արդեն սկսելը։ Խորապես հիասթափված եմ ձեր արարքից։ Ինձ համար անսպասելի էր, որ դուք կարող եք ձեր հասակակցի և ընկերոջ հանդեպ նման բան անել։ Մենք ընդամենը կատակ էինք անում։ Ու չենք մտածում, որ այսքան կլրջանա։ Այդ նամակը պետք է Արամին տայինք, բայց հայտնվեց ընկեր Ռուբենի ձեռքում, պատահական։ Նման կատակներ չի կարելի անել, որովհետև դրանով դուք կարող եք հիասթափություն պատճառել։ Եվ դրանով կարող եք կոտրել դիմացինի երազանքներն ու հավատը։ Այլ չենք անի։ Ես կարծում եմ, որ Արամից պիտի ներողություն խնդրեք։ Ապրեք։ Կարծում եմ, այդքանով կարող ենք թեման փակել։ Ազատեք։ Լավ, Արամ տղա, լավ, գնացինք։ Կոչված է մարդկանց կյանքը բարելավելու ու հեշտացնելու համար, եթե մենք հնարավորություն ունենք։ Էլի խարդախություն եք անում։ Ոչ մեկ չի արգելել օգտագործել ռոբոտ։ Պահեք ձեր ռոբոտը ու ձեռքով մաքրեք։ Էդ ինչի՞։ Որովհետև մենք ձեռքով ենք մաքրել։ Գնացեք ձեր համար ռոբոտ հնարեք, թող ձեր փոխարեն մաքրի, եթե կարող եք։ Մենք ուրիշ բան ենք կարող։ Ինչ արեցիր։ Մի խոսքով ես գնում եմ դուրս, վերջացնեք կկանչեք։ Ուր ես գնում, մնա բոլորի հետ մաքրի։ Հետ տեր պակաս։ Ինձ լսող կա։ Հա, ես տեղ եմ։ Նորություն կա։ Չէ, բոլոր արիքները ստուգել եմ, ներվայնանում եմ։ Լավ, գնում եմ դասի, կապի վերջ։ Էրիկ, էդ ինչ էիր անում։ Ձեզ չեն սովորացրել, որ ուրիշի գործի մեջ սեփական քիթը չի կարելի մտցնել։ Հիշ չգիտեի, որ դու սենց ագրեսիվ ես։ Դուք դեռ չեք պատկերացնում, թե ինչքան ագրեսիվ եմ ես։ Ունյա։ Գնացինք, էսի գիշա։ Դու հաջորդն ես։